Ըստ Հայաստանի Հանրապետության ընտրական օրենսգրքի նախ ընտրական քարոշչության ժամանակ կրթօջախների, առևտրի ու սպասարկման այլ ոլորտների, կանգառների, բազմաբնակարան շենքերի ու հասարակական այլ վայրերի պատերին քարոշչական պաստառների ու տպագիր այլ քարոշչական նյութերի տեղադրումը չի թույլատրվում։ Ալավերդու քաղաքապետարանի իրավաբան Կարեն Կոնինյանի խոսքով, Ալավերդու քաղաքապետարանը առանձնացրել է անվճար տեղեր, որտեղ ապրիլի 2-ին կայանալիք ընտրություններին մասնակցող կուսակցություններն ու կուսակցությունների դաշինքները կարող են տեղադրել իրենց նախընտրական քարոշչական պաստառները։ Կարող են, օրինակ, բնակարանների սեփականատերերը իրենց պատժգամբներից գովազդելու հնարավորություն ունենան, բացի բազմաբնակարան շենքերի այդ արտաքին տեսքին, այսինքն այն տարածքները, որը հենց սեփականության իրավունքով իրենց է պատկանում, կարող են նմանատիպ գովազդներ իրականացնել։ Կարեն Կոնինյանը նաև նշեց, որ քարոշչական պաստառներ կարող են տեղադրվել նաև այն վայրերում, որտեղ թեկնածուները ընտրողների հետ հանդիպումներ կամ քարոշչական այլ միջոցառումներ են իրականացնում, որոնց ավարտից հետո այդ բոլորը համապատասխան թեկնածուի կամ կուսակցության կողմից պարտադիր պետք է հեռացվեն տվյալ տարածքից։ Հետևում են արդյոք թեկնածուները նշված կետերին, թե ոչ, այս մասին զրույց ունեցանք ընտրություններին մասնակցող քաղաքական ուժերի շտաբների պետերի հետ։ Իհարկե, մենք հետևում ենք կանոնակարգին, մենք պաստառներ փակցնում ենք նախատեսված վայրերում, երբ որտեղ համայնքի ղեկավարությունը, համայնքի ավական որոշմամբ հայտարարությունների վահանակներ են տեղադրում, և այդ վահանակների վրա փորձում ենք մեր նախընտրական պաստառների ծրագրերը այնտեղ փակցնել, հայտարարությունները։ Կան նաև Թումանյանի շրջանում համայնքներ, որտեղ այդ վահանակները չկան, գոյություն չունեն, և այդտեղ խոչընդոտներ են առաջանում։ Փակցել ենք նաև խանութներում, սակայն փակցնելուց առաջ սեփականատիրոջից թույլատրություն ենք ստացել։ Եթե խանութի սեփականատերը կամ կլինի այս սպասարկման կետ թույլատրություն տալիս է, ապա մենք փակցնում ենք, եթե ոչ, օրենքը չենք խախտում, չենք փակցնում։ Դրա համար նախատեսված տեղեր կա ցուցանակներ ներսի կողմից, որպեսզի չպատրան, որպեսզի չկեղտոտեն մեր քաղաքը։ Մեր քաղաքը լրիվ հետևականակարգին, բայց լինում են դեպքեր, երբ 12 մարդ ռեյտինգայինով կադրված, կարող է, մենք չենք այդ բոլորին հսկենք։ Հայաստանի Հանրապետական Կուսակցության գլխավոր շտաբի պետ Ռաֆայել Միքայելյանը կադրում Երևան չցանկացավ, սակայն տեղեկացրեց, որ իրենք շարժվում են ըստ սահմանված կարգի։ Մեր նկարահանման ժամանակ, սակայն, ոչ թույլատրերի վայրերում փակցված քարոշչական պաստառներ շատ կային։ Հետևողական ենք, մենք անընդհատ հսկում ենք տվյալ տարածքները և խախտումներ արձանագրելու դեպքում ոստիկանության աջակցությամբ միանշանակ կհանվեն այդ պաստառները չնախատեսված վայրերում։ Ալավերդու քաղաքապետարանի իրավաբան Կարեն Կոնինյանը նշեց, որ ոչ սահմանված տեղերում քարոշչական պաստառներ տեղադրելու համար իրենք արդեն բանավոր զգուշացում են ներկայացրել կուսակցություններին ու կուսակցությունների դաշինքներին։ Լուսինե Փարսադանյան, Գևորգ Քոչինյան, Լուրեր Լրատվական։